Քանի որ այստեղ ենք մեր Գիրանցի ժողովրդի հետ միասին եւ նաեւ Ոսկեպարի եւ Բաղանիսի, գիտեք որ մեր այս պահին 3 նշանառու գյուղերն են, հենց դիտմամբ եմ ասում նշանառու, որովհետեւ իրադարձությունները այստեղ են տեղի ունեցել շուրջ 1.5 ամիսը, որ այս ժողովուրդը փողոցում գիշերները այստեղ վերը վարը ամենուր փորձելով իր ջանքերով արգելել այն աղետը, որ գործվում է մեր երկրում միակողմանի զիջումների տեսքով, տարածքների եւ բնականաբար նաեւ այդ իմաստով Հայաստանի Հանրապետության ողջ պատկերը խախտելով սահմանային իմաստով, եւ ես քիչ հետո մնացած շերտերի մասին կասեմ, բայց այս վերջի մի քանի օրն էլ դուք ականատես եք եղել, որ հակառակ մեր ժողովրդի թախանձագին խնդրանքների, պահանջների, ըմբոստության, ընդվզման, անհամաձայնության ականջալուր լինելու փոխարեն օգտագործվել է բռնի ուժ, այստեղ 2 օր առաջ առավոտյան ուրեմն բարիս բուն իմաստով հարձակվել են մեր ժողովրդի վրա, քաշելով, քաշքշելով, բիրտուժ կիրառելով հեռացրել են իրենց սեփական տունը պաշտպանելու իրավունքից, ուղղակի զրկել։ Եվ հիմա էլ ականատես եք լինում, որ ոստիկանական շարքերը հսկում են այս տարածքները, որպեսզի թշնամու դիմաց ականազերծվի եւ անհասկանալի պայմաններով ու պատճառներով այս տարածքները, այլ մարամասները չեմ ասում, ինչեւ գյուղի որ մասերը հանձնվելու։ Ինչ ենք դիմացը ստանում, ստանում ենք ըստ վկայողի, ստանում ենք ռիսկերի նվազեցում, ոչ վերացում, ոչ որևէ տեսակի այլ երաշխիք, բայց ստանում ենք ռիսկերի նվազեցում, այդպես գոնե ասվածը, թղթի վրա է ասված, բանավոր է ասված, բոլորի աչքի առջևն է, մենք ոչ մի բառ չենք հնարում։ Հետևաբար այս բոլորը իմտի ունենալով եւ ուղակի ականատես լինելով եւ առնչվելով այս իրականության հետ, Տավուշն անուն հայրենիքի շարժումը որոշեց, որ իր ժողովրդով գնա ուղակի Երևան եւ պատասխաններ պահանջի եւ պահանջը ձևակերպի, որ այս գործընթացը թե այստեղ, թե այլուր պետք է դադարեցվի, այնպես ինչպես եղել է մեր ժողովրդի պահանջը առաջին իսկ օրվանից։ Միակողմանի զիջումների այս աղետալի ընթացքը, որը վերջ չունի եւ սահման չունի, որին հավանաբար հաջորդելու են արդեն այդ այսպես կոչված անկլավների խնդիրը, ավելի աղետաբեր հաջորդելու են դրա շարքում այլևս Տավուշից դուրս Տիգրանաշենի խնդիրը, Սյունիքի խնդիրները եւ այլն եւ այլն, եւ այսինքն հյուսիսից հարավ մենք չափազանց մեծ անհասկանալի արյունակամության գործընթացի մեջ են գտնում, եւ այս գործընթացը պետք է դադարեցվի։ Մեր պահանջը շատ հստակ է, այսպիսի ընթացքով գործընթացը պետք է կասեցվի եւ դադարեցվի, սա մեր պահանջն է։ Եվ եթե սահմանագծման, սահմանազատման խնդիրներ կան, դրանք պետք է տեղի ունենան Հայաստանի Հանրապետության օրենքների համաձայն եւ միևնույն ժամանակ միջազգային պայմանագրերի հիմունքների եւ սկզբունքների վրա։ Այլ կերպ չի կարող լինել։ Միակողմանի, միանձնյա որոշումներ մոլորեցնող խաբեբայական որևէ ձևով, այլ կերպով դրսևորումներ չեն կարող լինել։ Այո, մենք գիտենք, որ արդեն սահմանազատման կամ այդ ականազերծման ներեգություն գործընթացը սկսած է, բայց դա որևէ ձևով մեզ չի խանգարում մեր պահանջը հնչեցնելու համար եւ հասնելու մեր նպատակին ու ցանկությանը։ Երկրորդը
Այս ամենի մեջ ինչ որ մենք ասել ենք, սա չակնկալիքների շարժումը, եւ սա ուզում շատ հստակ լինի, չակնկալիքների, որի դիմաց ստանալու ենք հայրենիք եւ պատիվ։ Եվ այդ պատճառով նաեւ ուրախ եմ, որ ոչ միայն մեր տարածաշրջանից, Տավուշից, այս գյուղերից կամ ընդհանրապես լայն իմաստով մեր աշխարհից, Տավուշ աշխարհից են մեր սիրելի հայրենակիցները այստեղ, այլ նաև ողջ ուրեմն Հայաստանի Հանրապետությունից տարբեր տեղերից ներկա են մեր սիրելի ժողովուրդը, ովքեր այս 1.5 ամսվա ընթացքում անընդհատ եկել են, աջակցել են, հաղորդակից են եղել, մասնակից են եղել, իրենց մտահոգություններն ու ցավերն են հայտնել եւ միևնույն ժամանակ ճանապարհի լուծում են փորձել գտնել։ Այստեղ են բոլորն էլ եւ ի մասնավորի ես ուզում եմ հատուկ կերպով նշել այստեղ ներկայությունը մեր հերոս նահատակ զավակների ծնողների։ Այստեղ են իրենք մեր մեջ ոմանք որդիների կանչը հասարակական կազմակերպության միջոցով, ոմանք անհատապես, առանձնապես Տավուշից են, Հայաստանի տարբեր վայրերից են եւ դեռ շատերն էլ կմիանան, որովհետեւ ինչպես միշտ ասել եմ, այսօր էլ կրկնում եմ, մենք մեր տղաներին, մեր հերոսներին հայրենիք եւ երազանք ենք պարտք։ Եվ այս պարտքի զգացումը ոչ մեկի սրտից ու մտքից չպետք է բացակայի։ Բացարձակ պիտի չբացակայի։ Եվ շատ եմ շեշտել, մեր իղձերը, մեր երազներն ու երազանքները ավելի մեծ են, քան մեր կյանքը։ Եվ այդ երազնը եւ այդ իղձերն էին, որ մեր տղաները իրենց կյանքը ընծայեցին որպես նահատակության փառքի պսակ, եւ այդ իղձերն ու երազներն են, որ մեր կյանքից ավելի են, մեր ապրած ժամանակից են ավելի, մեր անցյալից են ավելի, մեր գալիքից են ավելի։ Մենք մի փոքրիկ ոչինչ արարածներ ենք այդ մեծ-մեծ տեսիլքի դիմաց, բայց մեզ Աստված գործիքները տվելը, միջոցներն ու հնարավորությունները տվելը, ապրելու կամքը, զգացումները տվելը, ամեն ինչ, մարդկային բոլոր վեհ հատկանիշները տվելը, որպեսզի մենք կարողանանք իսկապես ձգտել եւ ապրել այդ երազների եւ իղձերի ճանապարով, որոնք մեր կյանքից ավելի են, յուրաքանչյուրիս եւ ընդհանուրիս։ Այս շարժումը Տավուշն անուն հայրենիքի այս 1-1.5 ամսվա ընթացքում բոլոր հնարավոր տարբերակներով փորձեց իր ձայնը լսելի դարձնել։ Եվ ուրախ եմ, որ ամենուր, ամենտեղ հնչում են աջակցության ձայներ, կոչեր մեր բոլոր մարզերից, շեներից, քաղաքներից, գյուղերից, ամենտեղից։ Եվ սա մեզ էլ ավելի մեծ վստահությամբ է լցնում, որ մենք հասնելու ենք մեր իղձերի եւ երազանքների իրականացմանը, որը վերստին եմ կրկնում, առաջին հերթին պատկանում են մեր նահատակ հերոս եղբայրներին, զավակներին եւ հայրերին, մայրերին, քույրերին եւ դուստրերին։ Այս կորուստների ընթացքը պետք է դադար տա, կանգնի։ Մենք որպես ժողովուրդ պետք է վերլուծություն անենք, մտածենք, խաղաղության ռոպեներ ու ժամանակ ունենանք, որպեսզի կարողանանք մեր ընթացքը ճիշտ ուղղել։ Այս շարժումը նաև պատճառ ու միջոց պիտի դառնա հասարակական լայն հաշտության, շատ մեծ հաշտության։ Այստեղ ոչ ատելություն կա, ոչ թշնամություն կա, ոչ հակակրանք կա, ոչ մի բան, ովքեր այդպիսի տրամադրության որևէ կերպով, որևէ ժամի, որևէ տեղ կփորձեն մտնել այս շարժման մեջ, նրանք կապ չունեն ընդհանրապես ոչ հայության հետ, ոչ մեր իղձերի հետ, ոչ մեր տեսիլքների հետ, ոչ մեր շարժման հետ, ոչ մեր գոյության հետ, ոչ մի բանի հետ։ Սա լայն հասարակական հաշտության ի վերջո ընտանիքից, փողոցից, ամենտեղից սկսած ամենուր եւ ամենուրեք շարժումը, որը պարզապես միտված է բարին ստեղծելու եւ ճշմարտության հաղթանակին։ Այստեղ քիչ հետո մենք այստեղից մեկնարկելու ենք, կսպասում ենք մեր Լենա տատիկին։ Քիչ հետո Լենա տատը կմիանա մեզ։ Մենք մեր Կիրանցի ժողովրդից, Կիրանցի ոսկեպարծի, բոլորը այստեղ են, հիմա այսպես խառնվել ենք իրար, իրենց
Բաղանի, Սկիրանց, Ոսկեպար, ուղղակիորեն նշել, բայց բոլոր տեղերից են մեր մարդիկ, մեր տարածաշրջանի, բոլոր գյուղերից, շեներից, սկսած Բերդի տարածաշրջանից, Նոեմբերյանի տարածաշրջան, Իջևան, Դիլիջան, բոլորը այստեղ են եւ նաեւ մեր մարզի սահմաններից դուրս։ Եվ ուրեմն շարժման ուրեմն առաջնորդ են մեր սիրելի պարոն Սուրեն Պետրոսյանը, մեր սիրելի պատգամավորը Գառնիկ Դանելյանը, ես որպես այս շարժման բնականից հոգևոր առաջնորդը եղած այստեղ այս տարածաշրջանին, որ արդեն 4 տարի առաջ նշել եմ այս մասին եւ ասել եմ, չփորձեք դիպչել Տավուշին, ոչ թե որ Տավուշը առանձնակի տեղական խնդիր է, այլ դա ուղղակի լինելու է մեր ստորացման, նվաստացման վերջին մեխը։ Եվ դա մեզ համար անընդունելի է բոլոր առումներով։ Մեզ, երբ ասում եմ, ի նկատի ունեմ Տավուշեցիներին, ի նկատի ունեմ Արցախը, ի նկատի ունեմ Հայաստանը իր ամբողջության մեջ, եւ այդպես էլ մարդիկ պարզապես ոչ ունկնդիր եղան, ոչ լսեցին, եւ հիմա մեզ ստիպել են ուղղակի այս ճանապարհով արտահայտելու մեր անհամաձայնություն այս ամբողջ գործընթացի հետ։ Այս շարժումը վերկուսակցական, ապակուսակցական որևէ գույն, տեսք, նշան չունի եւ ժողովրդային ընթացք ունեցել լայն առումով, անշուշտ որ այս ընթացքում բոլոր կազմակերպություններ, կուսակցություններ, անհատ կուսակցականներ, խմբով, բոլոր տեսակի, անկախ իրենց կողմնորոշումներից, արևմտամետ են, ռուսամետ են, հարավամետ են, հյուսիսամետ են, բոլորին է շարժումը։ Չկա որևէ տեսակի, որևէ կերպի գույն, որը առանձին կերպով դրսևորվելու է այստեղ։ Եվ կմարամասնեմ, մարամասնեցի արդեն խորքում, ես կթողնեմ որպեսի կասեմ մնացած, դրանք դետալներ են, սիրելիս, այդքան կարևոր չեմ, որքան մեր այս խնդիրը ձևակերպելը։ Մնացածի մասին կխոսեն մեր պարոն Պետրոսյանը, պարոն Դանելյանը, դետալների մասին էլ մենք նախատեսում ենք ամսի 9-ին, կեսօրին գտնվել արդեն Երևանում։ Հա, ասեմ ձեզ, ժողովուրդ ջան, այս շարժումը բնականից է առաջացել, բնական էլ գնում է ժողովրդով, մեծով, փոքրով, հեր ու որդով, մեր ու մանուկով, կտեսնեք ճանապարհին էլ ուրիշ բաներ տեղի կունենան երևի, ուրեմն տեղ եկավ ոտքով կգնանք, տեղ եկավ մարշրուտկա կնստենք, տեղ եկավ ավտոբուսով կգնանք, եթե մետրոն աշխատեց մետրո կնստենք, մեքենայով կգնանք, կպարկենք, կքնենք, մի 3 մետր հետ կգանք, 6 մետր առաջ կգնանք, ինչպես ուզենք այնպես էլ կգնանք, մեր երկիրն է, մեր տարածքը, մեր ճանապարհը, որտեղ պետք եղավ քնելու կքնենք, որտեղ պետք եղավ նստելու կնստենք, որտեղ պետք եղավ վոլեյբոլ խաղալու վոլեյբոլ կխաղանք, որտեղ պետք եղավ պարելու կպարենք, որտեղ պետք եղավ լռելու կլռենք, որտեղ պետք եղավ խոսելու կխոսենք, այն ինչ որ բնական կյանքում ամեն օր կատարում ենք եւ գործում ենք, այնպես որ եթե մետրոյի կայանն էլ հասավ այս կողմերը, էդ էլ կանենք, ուրեմն մնացածն էլ ամսի 9-ին մենք աստծո կամոք հուսամ որ մեր այս ամբողջ ժողովուրդը կհասնի Երևան եւ իր պահանջները հստակ կերպով կձևակերպի։ Այստեղ դադարեցի, որովհետեւ ինչ անարդյունավետ եք համարում։